Այն թափում հայերը զբաղվում էին արհեստագործությամբ, առևտրով, մետաղամշակությամբ, ոսկերչությամբ և քարգործությամբ։ Հին ու լայն տարածում ունեցող արհեստներից էր ոստայնանկությունը, հյուսված քեղենի պատրաստումը։ Այն թափը հայտնի էր իր բրդյա գործվածքներով, գոտեգործությամբ, իսկ կարպետագործությունը այստեղ հասել էր արվեստի բարձրագույն մակարդակի։ Քաղաքը առանձնահատուկ համբավ ուներ նաև ասեղնագործությամբ, որը կրում էր հենց այն թափի անունը։ Այստեղ ասեղնագործում էին սեղանի ծաղկազարդ սփռոցներ, ծածկոցներ, բարձի երեսներ, թաշկինակներ, կարովի ժանյակներ, որոնցով զարդարում էին գլխաշորերը և հագուստը։ 19-րդ և 20-րդ դարերում այն թափում գործունեություն ծավալող ամերիկացի միսիոնարները հիացմունքով էին խոսում այս ասեղնագործության մասին, այն անվանելով Armenian White Work, ջերմակ գործ։ Նրանք նշում էին, որ այն այնքան նուրբ և բացառիկ էր, որ հստակորեն տարբերվում էր շրջակա ժողովուրդների ավանդույթներից։ Այն հայտնի էր նաև ջանջիլի գործ անունով, իր բացվածքներով և թափանցիկությամբ ժանյակ հիշեցնող նրբագեղ ոճի շնորհիվ։ Հատկանշական է, որ եթե Եվրոպայում ժանյակով զարդարված հագուստը համարվում էր բացառապես արիստոկրատների արտոնություն, ապա հայերի համար այն սովորական, ամենօրյա հագուստի բնական ու անբաժան մասն էր կազմում։ Սա արդեն ոչ միայն նկարագրություն է, այլ լուրջ փաստ